այն խորոց քարտացի արգես տերտելուր ցայնիմու եղիցին ականջ քոյ լսել զայնաղոտից իմոց ալելույա Սուրբ ըստ աճակող մարդասու, ցիտու էստեք,
ճանաչի ճամենեսուն դատավոր գեղարդիած եւ մեռելոց եւ քեզ հայրը բարիշալություն եւ պատի այժմ եւ միշտ եւ ավիդյան սանի դերից ամեն որ նյալ տերմերի սուրս Քրիստոսով են այն մեր ժողովրդից է սուրս Քրիստոսյանքո եւ ես ծառայությունքո եւ ես ինքանքո որպես է ինձ երկի սաս մեր անապասոր ունդուզ է սոր եմ որպես պատիսմ որպես եմ մեր տողուկ մեր ասվատապանած եմ մի կարից մեզ Thank you.